ինչքան էլ ոչ պոպուլյար է մեզ խոսքը, բայց շատ լավ հասկանում ենք, որ մեր ժողովրդի մեծ մասը գրագետ չի։ Արդյոք վտանգավոր չէ այսպիսի հասարակության համար դեմոկրատիան։ Եթե չեմ սխալվում, եզնի կողմացու միտքներ տգիտությունը մար չարյաց։ Տգիտությունը անխուսափելի երևույթ է։ Միթե մարդիկ պարտավոր են լինել գրագետ։ Բայց հենց այդ ոչ գրագետ մարդիկ են, չէ՞, այսօր կայացնում մեծամասնությունն է որոշում ուր գնա երկիրը ու ոնց ապրեք։ Դա է կյանքը։ Հիմա մենք չենք կարող ասել, գիտեք, ես ձեր միջ ամենախելոքը ես եմ, եկեք ես որոշեմ, թե դուք ոնց եք ապրելու։ Եթե մեծամասնությունը որոշել է, որ ինքը այսպես է ուզում, փոքրամասնությունը պետք է վճարի դրա համար։ Իհարկե, դեմոկրատական արժեքները գործուն են այն հասարակություններում, որոնք ավելի կազմակերպված են, ավելի կիրթ են, գրագետ, ավելի հարուստ եւ ավելի պատրաստված։ Ջունգլի տարածքում դեմոկրատական օրենքներ չեն գործում։ Դա բնական է։ Բայց նույն հաջողությամբ մենք կարող ենք նաեւ ասել, որ քրիստոնեական արժեքները չեն գործում վայրենի համակարգերում։ Դա չի նշանակում, որ մենք չպետք է ձգտենք կամ քրիստոնեական, կամ այլ տիպի կրոնական, կամ դեմոկրատական արժեքներին, զուտ են պատճառով, որ մենք բավականաչափ զարգացած չենք։ Մի օր պետք է սկսվի դա, թե չէ։